Ողջույն, կենտրոնի եթերում անցու դարձի ժամն է, ձեզ կներկայացնենք օրվա ամենահետաքրքիր, ամենադիտված ու քննարկված թոփ թեմաները։ Հայաստանում լինելու է ամենածավալուն համաներումը, հայտարարել է արտարդատության նախարար Արտակ Զեյնալյանը, գրել է առաջին լրատվականը։ Համաներման նախագիծը հոկտեմբերի 23-ին կներկայացվի ազգային ժողովի քննարկմանը, մինչև այդ քննարկումները փակ են, ասել է Զեյնալյանը։ Արտարադատության նախարար Արտակ Զեյնալյանը հայտնել է, որ դատապարտյալների համաներման նախագիծը հոկտեմբերի 23-ին կներկայացվի ազգային ժողովի քննարկմանը։ Երևանի քաղաքապետարանում լրագրողների հետ զրույցում Զեյնալյանը շեշտել է, որ լինելու է ամենածավալուն համաներումը։ Կառավարությունն արդեն հավանություն է տվել համաներում հայտարարելու մասին նախագծին։ Թեև Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում այսօր չունենք գերբեռնվածության խնդիր, ավելին ներկայում գրանցված է դատապարտված և կալանավորված անձանց ամենացածր ցուցանիշը 1870 դատապարտյալ և 1101 կալանավորված անձ, այդուհանդերձ կառավարությունը վարչապետի գլխավորությամբ որոշեց դիմել բացառիկ քայլի և կառավարության նիստում դռնփակ ռեժիմով քննարկված համաներման մասին օրենքի նախագիծն արժանացրեց հավանության։ Այն պետք է ընդունի ազգային ժողովը падգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Այս համաներումը կատարվում է ի նշանավորում Երևանի հիմնադրման 2800 ամյակի և Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրման 100 ամյակի։ Պետք է գիտակցել, որ կառավարությունը, ազգային ժողովը, պետությունը դատապարտյալին հանցագործության մեջ կասկածվող ներում է, ազատում է պատժից, հանրության անունից ում դեմ ուղված է եղել ներվողի կողմից գործած հանցանքը, ում առջև նա մեղք է գործել։ Ազգային ժողովում կայուն մեծամասնություն գոյություն չունի և խնդիրը պետք է հաղթարվի, իսկ խնդրի լուծման համար սահմանադրությունը տարբերակներ ունի, պետք է առաջնորդվել սահմանադրությամբ, ոչ թե քաղաքական աղմուկ բարձրացնել։ Այդ մասին հոկտեմբերի 13-ին Երևանի քաղաքապետարանում լրագրողների զրույցում ասել է բարձրագույն դատական խորհրդի նախագահ, սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյանը։ Նա խոսել է նաև ազգային ժողովում մեծամասնություն չլինելու վարչապետի հրաժարականի, սահմանադրական և ընտրական օրենսգրքի փոփոխությունների մասին։ Սահմանադրությունը ունի 83-րդ հոդված, որտեղ առաջին նախադասությամբ ասվում է, որ ազգային ժողովը ընտրվում է համամասնական կարգով, երկրորդ նախադասությունը ասում է, որ պետք է ընտրական օրենսգրքով ապահովել ազգային ժողովում կայուն մեծամասնություն։ Սա խորհրդանական կառավարման առանցքային լուծումներից մեկն է կայուն մեծամասնության երաշխավորումը։ Եվ եթե ուշադիր ընթերցեք այդ օդվածը, կա նաև երկրորդ մաս։ Եթե ընտրության արդյունքում կայուն մեծամասնություն չի ձևավորվում, ապա երկրորդ փուլ է տեղի ունենում։ Իսկ եթե երկրորդ փուլում կայուն մեծամասնություն չի ձևավորվեց, բնականաբար պետք է նոր ընտրություններ լինի։ Խնդիրը կայանում է այստեղ, որ ընտրություններից հետո կար կայուն մեծամասնություն, իսկ կայուն մեծամասնությունը ըստ ընտրական օրենսգրքի, եթե 40%-ից ավելի որևէ կուսակցություն կամ դաշինք ձայն է ավակել, և եթե դա չի ասնում 54%-ի, բոնուսներով ավելացում է 50%, և 50%-ը 54%-ը համարում է կայուն խորհրդանական մեծամասնություն։ Եթե փլուզվում է կայուն խորհրդանական մեծամասնությունը, այ խնդիրը արմատը այստեղ է, ինչ անել։ Մամվել Գրիգորյանի հիվանդությունների և ներակալանքի տակ պահելու անհամատեղելիության լուրերը չափազանցված է, ասել է հատուկ հնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը, գրել է առաջին ԵՄ-ը։ Ազգային ժողովի падգամավոր Մամվել Գրիգորյանի հիվանդությունների և նրան կալանքի տակ պահելու անհամատեղելիության մասին լուրերը փոքրինչ չափազանցված են։ Երևանի քաղաքապետի երթմնակալության արարողությունից առաջ լրագրողների հետ զրույցում այս մասին ասել է հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը։ Մարդկանց մեծ մասը առողջության հետ կապված խնդիրներ ունեն։ Խնդիրը այն է, այդ հիվանդությունները անհամատեղելի են անազատության մեջ պահելու համար, թե ոչ։ Մամվել Գրիգորյանի հիվանդությունների և նրան կալանքի տակ պահելու անհամատեղելիության հետ կապված փաստ չկա, ասել է Խաչատրյանը։ Ազգային ժողովի падգամավոր գեներալ Մամվել Գրիգորյանը ենթարկվել էր դատաբժշկական փորձաքննության, որը նշանակվել էր հատուկ քնչական ծառայության կողմից։ Պաշտպանը միջնորդություն է ներկայացրել խափանման միջոց կալանավորումը փոխելու և անձնական երաշխավորություն կիրառելու վերաբերյալ, որը մերժվել է։ Գրիգորյանը մեղադրվում է ապօրինի զենք զինամթերք ձեռք բերելու և պահելու, ինչպես նաև խոշոր չափով գույք հափշտակելու մեջ։ Նա այժմ կալանավորված է։ Պանորամա ԵՄ-ը գրել է, մարտի 1-ի գործն ակտիվ փուլում է, լրագրողների հետ զրույցում նշել է ՀԿՑ պետ Սասուն Խաչատրյանը ու հավելել, ակտիվ քնչական գործողություններ են կատարվում ամենօրյա ռեժիմով։
Երբ կարիքը զգանք հրապարակելու, կհրապարակենք, ասել է ՀԿՑ-պետը, պատասխանելով գործարար Սամվել Մայրապետյանին վերաբերող քրեական գործի մասին հարցին, արդյոք այն կապ ունի մարտի 1-ի գործի հետ։ Սասուն Խաչատրյանն ասել է, որքան տեղյակ եք, արդեն պաշտպանների հրապարակած տվյալներից մեղադրանքը վերաբերում է կաշառք ստանալուն, օժանդակելուն։ Դրանից ավելի բան ես չեմ կարող ասել գործի շահերից ելնելով։ Պաշտպանն արդեն իսկ հրապարակել է, որ խոսքը 2008 թվականի մասին է։ Հիշեցնենք, որ գործարար Սամվել Մայրապետյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 38.311 հոդվածի կաշառք ստանալու նոժանդակելը հատկանիշներով։ Գործարարը կալանավորվել է հոկտեմբերի 9-ին։ Այսօր ամեն մարդ ինչի համար պատասխանատվություն է վերցրել, պետք է անի։ Առաջին լրատվականի զրույցում ասել է ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը։ Նա նաև նշել է, որ ինքը քաղաքականությամբ չի ապրում, քաղաքականության հաշվին չի ապրում, այլ ուզում է իր հնարավորությունները կապը իրագործի հոգուտ իր ժողովրդի։ Հզորի հետ են բանակցում, թույլի հետ չեն բանակցում, հավելել է Գագիկ Ծառուկյանը։ Ես իմ երևանցիների համար ուզեցել եմ, որ լավ լինի, բայց էլ ասենք, թե դա եղավ ոչ թե քաղաքապետենցիոն, դա հեղափոխական, որը դա անհրաժեշտ էր, այո, որը դա եղավ հեղափոխական քայլեր, մենք էլ դա նորմալ ընդունեցինք, շնորհավորեցինք, մեր երևանցիների ցավն էլ տանեմ, հաղթողներին էլ, այսօր ամեն մարդ ինչի համար պատասխանությունը վերցրել, նա պետք է անի։ Ծառուկյանը ոչ քաղաքականությամբ ապրում է, որ քաղաքականության հաշվին ապրի, Ծառուկյանը ես 100 անգամ ասեմ, ուզում է իր հնարավորությունը, իր ծանրությունը, իր կապը իրագործի օգուտ իր երկրի ժողովրդի զարգացման, հզորացման, ամեն ինչ համար, հզոր երկրի հետ են բանակցում, ես քեզ ասեմ, թույլ չեմ բանակցում։ Երևանի նորընտիր քաղաքապետի երթնակալության այսօր ելույթով հանդես է եկել Տեր Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը։ Նա բարին մաղթեց Հայկ Մարությանին, ապա դիմելով երևանցիներին ասաց. «Քայլ արա»։ Այնուհետև նա խնդրեց քաղաքացիներին «Քայլ արա դեպի Աստված»։ Նրանից հետո ելույթով հանդես է եկել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ձեզ ենք ներկայացում հատված Տեր Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանի ելույթից, տեսանյութը հրապարակ ԵՄ-ից։ «Քայլ արա Երևան»։ «Քայլի սիրո ճանապարհով»։ Հողկոս սիրասուն զավակների համատարմության, ուր նվիրում մի արեցուկ երդը, հնդացնի մեր հողը, տոգում պահելով հայոց միասնականության և ասասանության հոգին։ Ես երբեք նման մեկնաբանություններ չեմ անում, այսպես է արձագանքել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ազատության հարցին, թե ինչ տպավորություն ունի Հայաստանի նոր վարչապետ Նիկոլ Փաշինյանից։ Ես քաղաքականության մասին հետևյալ տեսակետն ունեմ. Պետք չէ մեկնաբանություններ անել իմ տպավորությունների մասին, պետք է գործել, աշխատել, տեսլական ունենալ և գործել համաձայն այդ տեսլականի, հայտարարել է Մակրոնը։ Առաջին ԵՄ-ը գրել է, կարծում ենք այնքան էլ կորեկտ չի այն հարցը, որ ազատությունը տվել է Ֆրանսիայի նախագահին, թեկուս և այն առումով, որ մեծ երկրների ղեկավարները, որպես կանոն, աշխատում են զերծ մնալ իրենց քաղաքական համակրանքների մասին խոսելուց։ Չմոռանանք այն հանգամանքը, որ Հայաստանում սպասվում են խորհրդարանական արտահերտ ընտրություններ, ու այդ համատեքստում Հայաստանի միջազգային գործընկերները շատ ավելի զգուշ են իրենց գնահատականներում, որովհետև նրանց ցանկացած կարծիք կարող է համարվել միջամտություն Հայաստանի ներքին գործերին։ Գուցե Մակրոնին կաշկանդել է հենց այդ հանգամանքը, ի վերջո Ֆրանսիայի նախագահը մեկ անգամ չէ, որ դրական կամ բացասական տպավորություններ է հնչեցրել Դոնալդ Թրամփի, Անգելա Մերկելի կամ Վլադիմիր Պուտինի մասին, ու քիչ են դեպքերը, երբ Ֆրանսիայի երիտասարդ նախագահը լրագրողների հարցերին խուսափողական պատասխաններ է տալիս։ Ըստ ամենայնի, Մակրոնը երեկ ավելի շուտ ոչ թե իր տպավորություններն է թաքցրել, այլ դիվանագիտական ակնարկ է արել, հատկապես որ խոսում է աշխատելու տեսլական ունենալու մտադրության մասին։ Այլ խոսքով Մակրոնն ակնարկում է, որ իրենք Փաշինյանից սպասում են կոնկրետ արդյունքներ, ու նրա քաղաքականությունը կարող են գնահատել միայն որոշակի արդյունքներից հետո։ Ազնավուրի կենտրոնում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ Ֆրանսիան կշարունակի միջազգային հանրության կողմից ցեղասպանության ճանաչման համար Շարլ Ազնավուրի մղած պայքարը։ Նա ասել է, որ այս պայքարը Ֆրանսիայի պայքարն է, չկան բարեր նկարագրելու համար այն, ինչ զգացինք այսօր առավոտյան ցեղասպանության հուշահամալիրում։ Ազնավուրի պայքարը նաև Հայաստանի համար էր, որպեսի հայազգը գլուխը բարձրացներ դիմակայելու պատմության վերքերին, և որ հիշեր, թե ով է ինքը, ոգի, որ առաջ է տանում հազարամյա խոսքերից ծնված մի ժողովուրդ, սփռված մի ձայն, հաճախ փշրված, սակայն երբեք լռության չմատնված։ Եթե այստեղ ներգաղթյալի որդին հերոս է, ապա նախ, որովհետև 1988-ին սպիտակի երկրաշարժից հետո երթվեց իր երկրի առջև, որ նրա տարվա եղանակները նորից կերքեն ու նրա զավակներն ավելի ուժեղ կկառուցեն։ Նա հավատարիմ մնաց այս խոստմանը, շնորհիվ նրա գործունեության երեխաներ գնացին դպրոց, ընտանիքներ մի քանի ժամով լույս ունեցան, ենթակառուցվածքներ վերակառուցվեցին։ Հայաստանը ոտքի կանգնեց մնաց ուժեղ իր իսկ շնորհիվ և շնորհիվ նրա։ Այսօր Ազնավուր հիմնադրամը Նիկոլայի և Քրիստինայի միջոցով ողջ աշխարհում շարունակում է մարդասիրական այս հանձնառությունը Հայաստանի զավակների համար, ասել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։
Ես մտածում եմ, ինչով է հայտնի պարոն Թրյուդոն եւ ինչով եմ հայտնի ես եւ ինչով կարող եմ ես մրցակցել մեր սիրելի վարչապետի հետ։ Կարծում եմ, որ հայտնի եմ իմ սելֆիներով, իսկ պարոն Թրյուդոն իր գուլպաներով եւ Հայաստանում կա մի ընկերություն, որը որոշել է, որ առանձնահատուկ նվեր պետք է անի երկուսի սրանով, գուցե հիմք դնելով մի լավ բարեկամության։ Այս գուլպա պլյուս կոնյակներից մեկը իմն է, պարոն վարչապետ, եւ մեկը ձերն է։ Նիկոլ Փաշինյանը խմել է նաեւ Կանադայի պետականության ժողովրդի եւ վարչապետի կենացը։ Ես խմում եմ Կանադայի վարչապետի կենացը եւ Կանադայի կառավարության կենացը։ Ողջ լինես, սիրելի եղբայր։ You well there, brother. Հայաստանի Հանրապետության վարչապետը Facebook-ի իր էջում թողել է հետևյալ գրառումը. Ջասթինի հետ պայմանավորվել ենք վաղվա հանդիպանը երկուսս էլ այս գուլպաները հագնելու ենք ու նաև տեղադրել նկարներ ու գրառել. Էս էլ սենց։ Եվ վերջում, մեկ րոպեում 247 ընկույս, Պակիստանցին գլխի հարվածներով համաշխարհային ռեկորդ է սահմանել։ Համապատասխան տեսանյութը հրապարակել է Daily Mail-ը, ցույց տալով, ինչպես է 32-ամյա տղամարդը հասնում շարքով դարձված ընկույզների մոտով ու գլխով հերթով հարվածում դրանց։ Երևում է, թե ինչպես է նասի միջակատն արդյունոտվել, սակայն դա նրան չի խանգարել, որ շարունակի գործողությունը։ Հայտնի է, որ նմանատիպ նախկին ռեկորդը սահմանվել էր Հնդկաստանում, այն ժամանակ Նավին Կումարը 1 րոպեում գլխով 217 հատ ընկույզ էր կոտրել։ Նոր ռեկորդակիր Նասիմը նշել է, որ երազում է Գինեսի 50 ռեկորդ սահմանել։ Ահա այսպիսին էր այսօրվա անցուդարձը։ Ձեզ մաղթում ենք դրական մտքերով լուսավոր կիրակի։ Դիտեք մեզ ամենօր Էպիկ Կենտրոնի թողարկումից անմիջապես հետո, կներկայացնենք մամուլ ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ես Արեգ Գրիգնեմ։